Օրեր առաջ Գուրգեն Դաբաղյանի կինը Ինա Դաբաղյանը նշում էր իր ծննդյան տարեդարձը։ Վերջինս լուսանկար էր ապարակել տարեդարձից և մակագրել է «Շնորհակալ եմ հիանալի գիշերվա համար», գրել է Ինան։ Հավելենք, որ զույգն ամուսնացել է 2019 թվականին։ Նրանք ունեն դուստր։ Շուշաննային անվանակոչել են ի պատիվ Գուրգենի մայրիկի։Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։